համար 100. Վարչապետը եւ նրա ընտանիքի անդամները աշխատում են կրել միայն հայկական հագուստ, քաջալերելով ողորտի զարգացմանը եւ մասնագետներին։ Եվ պատիվ ունեմ ասել, որ այսօր էլ ամբողջությամբ ես ներկայացել եմ հայկական արտադրության հագուստով։ Իմիջիալոց ասեմ, մամուլում այդ կապակցությամբ թյուրիմացություն կա, որտեղ ասում են, որ միայն հայկական հագուստ ակրում, որտեղ ես մինչև այդ հայտարարությունը անելուց առաջ էլ շորեր ունեի, այս շորերը չեմ թափելու եւ միայն հայկական։ Եվ ես հիմա ձեռք եմ բերում միայն հայկական հագուստ, եթե այդպիսին կա։ Եվ իմիջիալոց ասեմ, որ իսկապես, երբ որ ես տեսակետից ասեմ, շատ լավ որակյալ ջինսեր կան, եւ շատ լավ արտադրանք կա, այնպես որ խորհուրդ եմ տալիս։